Բարև բոլորին, ձեր բոմհայրն է, այսօր ես որոշել եմ խաղամ Minecraft գոյատևում 9-րդ սերիան։ Ես ուզում եմ այսօր գնամ դժոխ կունդեից բերեմ բան, կվարց ու տունս մեծացնեմ, բայց երևի չեն հասցնի, բայց ինչքան կկարողանամ։ Հիմա մենք գնացինք, շարունակում ենք ու ես իմ ախպերը, ես մենակովս կադրից դուրս գնացել եմ հանքեմփորե ու լիքը ժիլեզ եմ հավաքել, որ ժիլեզ քլունգներ սարքեմ ու 16-րդ ժիլեզ քլունգ ունեմ արդեն։ Հիմա կքնենք ու շուտ կգնամ կհավաքեմ։ Երևի ստոպտամ, որ գնամ այդ անտեր կվարցը հավաքեմ ու գամ։ Բայց երևի 16-րդ քլունգը շատ է մարե։ Աստղ շատ է մարե։ Լավ, ստոպտամ, միջով ժողովուրդ, մենք շարունակում ենք վիդեոն ու ես արդեն հոգնել եմ։ Բայց լի տեսեք, քանի ստակ բան եմ հավաքել, նայեք լե։ Ա տեսեք լի ինչքան եմ հավաքել։ Ու այսքան քլունգի ավելացա 4 հատ համարյա։ Ամեն որնա 4 հատ։ Ստեղ էլ է մնացել։ Ստեղ է 3 հատ 7 հատ քլունգը ավելացել։ Սրանք մենք դնենք։ Դե հիմա կսարքենք սրանից բլոկներ ու շինարարությունը կսկսենք։ Ես թուրը պետք է սկլունգները կդնեմ տեղը, սենց սա շորերս հագնեմ ու սկսենք։ Միս սրա բլոկներ սարքելու համար այս սենց եվ ստոպտա, մինչև այսքանը բլոկ դարձնեմ։ Ես շարունակում եմ վիդեոն ու այսքան բլոկ, այսքան ստակ գվարցի բլոկ եմ հավաքել ու հավաքել եմ սարքել եմ քարիս կացիններ, որ բիրյոզը հավաքեմ ու հիմա ես ստոպ կտամ, գնամ բիրյոզան կհավաքեմ ու շուտ կգամ։ Բայց մնա բիրյոզը կտ, ահա ես հիշեցի, այնտեղ լիքը բիրյոզը կա։ Լավ, ստոպ կտամ, հենց բան հավաքեմ, հավաքեմ, կշարունակենք, լավա չնգոփոսը։ Ժողովուրդ, շարունակում եմ վիդեոն ու իմ սակացիների ջարդվան, բայց ես այսքան հավաքել եմ ես բիրյոզայից ու կմախքներ էս բանը, բայց ոչինչ, հիմա երևի ես քնեմ նոր անցնենք, հենց զարթնեմ, կշարունակենք։ Մենք շարունակում ենք մեր խաղը, հիմա ես բան կանեմ, սրանից կսարքեմ։ Այսա վերջ, ամենակեսի վերջ, որտեղ չանի։ Լավ, եթե տեղ չա, այսքան հերիք, ես պետք կլիկ սարկ, սրանց ծա պետք, այսքան, սրանց էլա պետք, սրանից, ու սրանից, նեմ ինչ ունի մեջ։ Այստեղ ես բիրյոզայի բլոկներ կտնեմ, որտև շատ շատ են։ Իզրի այսքան հավաքեցի այդ բիրյոզայից, հաստատ պետք չկա։ Այստեղ պետք, պետք կկա։ Լավ, սարդին պետք է սպանել։ Ես հիմա չգիտեմ որտեղից իմ տունը սարքեմ։ Թազը։ Իսկ եթե ես չկպցնեմ, ես մի հատ էստեղ տուն սարքեմ, դենց ավելի լավ չի ժողովուրդ։ Հա, երևի դենց լավ կլինի։ Դրա համար ինձ պետք է բիզայի բլոկներ սկզբից։
Die wie stoppt am Hinsarkim, das zu iskertam. So, die schauen nach dem Eisenspan im Sarki, Ban, Himk. Mimen immer Polo Sarki, Mugate. Das Polo Block nicht bis Kitschamale. Schaut Kitschamale. Das Polo Block nicht auf Gesi Gesi Kaurane. Das Kaurate Chane. Mika ist kein Bidges in China Bidg. Dann im Polo Block Sarki. Jetzt ist es der Weste Sarki im Hinz der Vegane. Ist ja. Es könnte so gesagt. Schöne Fähigkeit. Schade. Jetzt schaut sich gerade nicht. Karoki schöne nicht. Weil wir das Polyhammer schaut ab. Schaut. इसलिए एक तरह की पोल ने पिट खाने इव स्टॉप टम पोल सर किम शर्मा के शो ओवर दर्टीन आंच लाइज गोरी से स्पान सर कम बच्चिमा इस कने इतो हिंस वर जाटने नर्क शर्मा के अर्थिन नचला ऐसे कुस्ताक Polo Block nieder. Da stoppen. Jetzt wird Schatz jetzt schon gut schauen. Mein Petka ist gewartet, das Block nieder zu nehmen. Jetzt. Mit Bahnen mit der Tatsche, die man nimmt, hat sie gewartet, das Block nieder zu nehmen. Da. I stand of bit car and image in front of that. And he schmeck for his videos I dressed there. Then I make please Nick address. I think scanning is stand of. I go to pictures. Stop them so on and put them. Schauer Janis kann sagen, dass sie in keinem Gag lang geschaut haben. Wo wird das so was im Drin sein? Mir ist sie. Mir hat die. Polar Ban Arele. Mir genau mit Ban und dem kann schon mehr. Bitte schäme ich mich delikat, Chica. Der Arbeit. Sie wird dann im Vergessen der GP mit Rosimisse. Stirr der Lunchka. Da weiß sie sind. Sie gibt eine Messenzeit. Es ist der. Es wird schon mit sich dann im GP. Jetzt schmeckt die Mannag wurde. Bist du Kovinincher, aber ich schäme mich, dass das Limte Trimmer so ist, dass Gott Kovidre mir hat Kurav. Timmy hat die Idee. Lauf Chimisch. Lauf genommen, der Misse wird zu nehmen. In Kopf. Sag mir, nimm so wie. Schau nach mir. Immer Jogger schon Bettkassen schauen mit Aran Knige. Stopp getan schauen, bitte nimm schau nach King. Jogger schau nach mir Video und ein paar Tier vor ist. Stopp im TV, so kannst du mich kein Jammer nach Ganze.
չեմ կարող։ Անցելա 52 րոպե։ Արդեն 53 րոպե։ Այն պահից, ինչ որ ես ստոպ եմ տվել, անցելա 53 րոպե։ Ու այսքան բան ավելացելա։ Սի դասավորեմ դեր։ Կնայք էլի են աղբերս էլի գժվսնում ինձ։ Ավելի վաս տոպտամ, քան էլ չի զանգի։ Լավ շարունակում ենք, այսյանք ես դասավորեմ ստեղ, ու տեղ չկա։ Մի ուր դնեմ ես։ Իսկ ստեղ, այս աստիկ դնեմ։ Սենց, հիմա արեք մերդ քնեմ ես ավինար սկզբից։ Մեկ էին ընդեղ վարան, չէ, կրակի վրա մի սեի դրե վարվելը, չկա, գնաց տեսը չկա։ Ու այսա գնանք տեսեք ինչ եմ սարքի։ Ու ես էլ գնացել եմ էլի նեզերից այդ բանից, էլի դժողքից ինչ ասես բերել եմ, սացիս կտա։ Տեսեք, որորայիքը։ Կասպանում, մերը, ստեմ ուրացել եմ աստիճան դնեմ, լավ սպասեք շուտ գնամ, բերեմ դնեմ ու կվերջացնենք մեր վիդյոն։ Հեսա, սվոսկորն բանը մի անգամից կտնեմ ստե։ Կնեք էլի ժողովուր ջան, հազար անգամ կներեք, ուղղակի աղբերս կտսեց էլ լրիվ։ Չի հասկանում, որ եթե չի վերցնում մարդ, ուրեմն զբաղվածա։ Լավ, մտնեմ, տեսեք սիրուն չի, սիրուն չի, սիրունը, գիտեմ, լավ, արես ճարձի։ Սե հետ էր բոմ հայը ու դրեք լայքեր բարանորդագրվեք իմ ալիքին, հաջորդ վիդյոն դուրս կկա վաղը, ու այսօրվա համար ես քաներ բոլորին հաջող։